Գեղարքունիքի մարզպետն այցելել է Մարտունու և Վարդենիսի տարածաշրջաններ։ Ամփոփվել են հոկտեմբերի 21-ին մարզի երկու համայնքներում կայացած թիմ ընտրությունների արդյունքները։ Գավառի համար երկու միջնակարգ դպրոցի ուսուցիչներն ու աշակերտները ծանոթացել են իրենց դպրոցի շինարարության ընթացքին առնչվող մանրամասների։ Եթերում Գեղամա օրլրատվականն է, այսօր 27-ն է հոկտեմբերի օրը, շաբաթ, բարի երեկո։ Գեղարքունիքի մարզպետ Գնել Սանոսյանն աշխատանքային այց է կատարել Մարտունու և Վարդենիսի տարածաշրջանների համայնքներ։ Տարբեր համայնքների կողմից բարձրացվել են զանազան հիմնախնդիրներ կապված ճանապարհաշինության, դպրոցաշինության, ոռոգման և խմելու ջրի մատակարարման, նախադպրոցական հիմնարկների աշխատանքի և այլ հարցերի հետ։ Պատասխանելով բարձրացված հարցերին, մարզպետը նշել է, որ դրանք իրենց կողմից արձանագրվում են, լրացուցիչ ուսումնասիրվեն և քայլ առ քայլ կստանան իրենց համարժեք լուծումները։ Գեղարքունիքի մարզպետ Գնել Սանոսյանն աշխատանքային այցով հոկտեմբերի 26-ին եղավ Մարտունու և Վարդենիսի տարածաշրջանների մի շարք համայնքներում։ Վերինգետաշենի թիվ 1 միջնակարգ դպրոցում մարզպետը ծանոթացավ նախորեին քամու հասցրած վնասին, պոկվել ու ամբողջությամբ ցածր նետվել դպրոցի ուսումնական մասնաշենքի տանիքը 436 քառակուսի մետր մակերեսով։ Խոսել եմ նաև նախարարությունում, համայնքի ղեկավարի հետ երկու շաբթի կհանդիպենք, որպեսզի փորձենք արագ լուծում տալ հարցին։ Մարտունի քաղաքում Գեղարքունիքի մարզպետը դիտարկեց ճանապարհաշինական աշխատանքները 5 փողոցներում, որոնք իրականացվել են այս տարվա ընթացքում սուբվենցիոն ծրագրերով։ Ասֆալտապատվել են 7720 քառակուսի մետր ճանապարհ, 1340 քառակուսի մետր մայթեր։ Մարզպետը քաղաքապետի հետ քննարկեց նաև Մարտունի քաղաքի սոցիալ-տնտեսական հիմնախնդիրների կարգավորման հետ կապված մի շարք հարցեր։ Վարդենիքի սարերի բարիկ ձեռնարկության տնօրենը Գնել Սանոսյանին ներկայացրեց ձեռնարկության առաջընթացը, կապված արտադրատեսակների ավելացման, նոր նախաձեռնությունների և աշխատատեղերի ստեղծման հետ։ Վարդենիքում եղանք, Աստղաձորում եղանք, այնտեղ նույնպես դպրոցներում որոշակի աշխատանքներ կա, պայմանավորվել ենք իրենց հետ, այդ աշխատանքները կիրականացնենք, խողովակները անհրաժեշտ փոխել, պատուհանները առաջիկայում ընթացք տրվի, այդ աշխատանքները կիրականացնենք։ Արցվանիստ համայնքում Գնել Սանոսյանը ծանոթացավ համայնքի մեծ դժվարությամբ շահագործվող մոտ 3.5 կիլոմետր երկարություն ունեցող կենտրոնական ճանապարհի անբարեկարգ վիճակին, իսկ ակունքում առաջնահերթ համարվեց դպրոցի շենքի ջեռուցման համակարգի անկանոն աշխատանքը։ Գեղարքունիքի մարզպետը հանձնարարեց դպրոցի տնտեսված միջոցներն օգտագործել խնդրի կարգավորման համար։ Վարդենիսի և Գեղամասարի համայնքապետարաններում Գնել Սանոսյանը ճանաչողական հանդիպումներ ունեցավ և խորհրդակցություններ անցկացրեց համայնքների դրանց կազմում ընդգրկված բնակավայրերի վարչական ղեկավարների հետ, նրանց ներկայացրեց իր կողմից պլանավորված այցերի նպատակը։ Նպատակը ծանոթանալ համայնքում տիրող իրավիճակին, ծանոթանալ համայնքի ղեկավարների հետ, լսել նրանցից առկա խնդիրների մասին, տեսնել ինչ իրավիճակ կա համայնքներում և որպես մարզային իշխանություն օգնել համայնքի ղեկավարներին, որպեսզի այդ խնդիրներին համատեղ լուծում տանք։ Ինչպես նաև մենք բավականին ցածր ցուցանիշներ ունենք որոշ համայնքներում կապված սեփական եկամուտների հավաքագրման հետ, նաև այդ հարցերի հետ կապված քննարկումներ ունեցանք, հանդիպումներ, խորհրդակցություններ, որպեսզի համայնքի ղեկավարները այդ ուղղությամբ նույնպես տարին եզրափակվում է, այդ ուղղությամբ նույնպես աշխատանքներ տանեն։ Վարդենիս քաղաքում Գնել Սանոսյանն այցելեց առանց համապատասխան փաստաթղթերի իրականացվող շինարարության վայր, տեղում կասեցնելով ապօրինի շինարարության ընթացքը։ Պատասխանատուին մարզպետն առաջարկեց մինչև համապատասխան փաստաթղթերի և շին թույլտվության ձեռքբերումը աշխատանքը չշարունակել։ Ամփոփելով այցի արդյունքները Գեղարքունիքի մարզպետ Գնել Սանոսյանն այն գնահատեց հագեցած ու արդյունավետ, նշելով, որ վերահանված բոլոր հիմնախնդիրները կքննարկվեն ու կստանան իրենց համարժեք լուծումները, իսկ արդյունքները կլինեն տեսանելի։ Հասմիկ Շահբազյան, Խոսրով Խլղացյան, Ֆելիքս Ղազարյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։ Թիվ 19 տարածքային ընտրական հանձնաժողովն ամփոփել է 2018 թվականի հոկտեմբերի 21-ին Սարուխան և Երանոս համայնքներում անցկացված տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների արդյունքները։ Հոկտեմբերի 26-ին թիվ 19 ընտրական տարածքային հանձնաժողովը Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքի պահանջների համաձայն ամփոփել է հոկտեմբերի 21-ին Գեղարքունիքի մարզի Երանոս և Սարուխան համայնքներում կայացած տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների արդյունքները։ Ինչ կնշանակի ամփոփել
ընտրությունների արդյունքները, դա բավականին երկար պրոցեսի որոշումների, արձանագրությունների կայացման գործընթաց է։ Առաջին հերթին այս օրերի ընթացքում ընտրություններից հետո մեր հանձնաժողովը բազմաթիվ աշխատանքներ է կազմակերպել, իրականացրել, դա հետևյալն է, որ իրենց ստորագրությամբ հանձնաժողովի անդամները վավերացրել են նախնական ընտրությունների արդյունքները, այնուհետև տեղամասային տրական հանձնաժողովների գրանցամատյաններից դուրս ենք բերել դիտորդների, վստահված անձերի, հանձնաժողովի անդամների գրառումները, այդ գրառումները ուսումնասիրել ենք նաև տեղամասային տրական հանձնաժողովների անդամների ներկայությամբ, նրանց կողմից վերցրել ենք անհրաժեշտաբար բացատրություններ։ ԹԻՎ 19 ընտրական տարածքային հանձնաժողովի նախագահի տված տեղեկությունների համաձայն Երանոս համայնքում ձևավորված ընտրական երկու տեղամասերի գրանցամատյաններում որևէ գրառում դիտողություն չի եղել։ Սարուխան համայնքում ձևավորված ընտրական 3 տեղամասերից մեկի գրանցամատյանում առկա են եղել 2 գրառում, որոնք ընտրական տարածքային հանձնաժողովը գնահատել է և դրանց վերաբերյալ համապատասխան որոշում է կայացրել։ Այնուհետև այս բոլոր աշխատանքների արդյունքում հանձնաժողովը վերահաշվարկի դիմում բողոքներ չի ստացել, որի արդյունքում մենք իրավունք ունենք և կազմել ենք վերջնական արձանագրությունները ընտրության արդյունքների վերաբերյալ և վավերացրել ենք մեր բոլորի ստորագրություններով, այս բոլորի համադրմամբ ընդունել ենք որոշում ամփոփելու վերաբերյալ և այս բոլորի համադրմամբ հանձնաժողովը պարտավոր էր որոշում կայացնել համայնքի ղեկավարի ընտրվելու կամ չընտրվելու վերաբերյալ։ Ուզում եմ հայտարարել, որ և Երանոս, և Սարուխան համայնքներում ըստ այս ամենի ամփոփման հանձնաժողովը հանգել է ընդրակացության, որ ընտրվել է համայնքի ղեկավարներ։ Երանոս համայնքում Սաշա Եգվարդի Բավեյանը, Սարուխան համայնքում Լյովա Վոլոդյայի Աբրահամյանը։ ԹԻՎ 19 ընտրական տարածքային հանձնաժողովի նիստի ավարտին հանձնաժողովի նախագահ Ալբերտ Աղեկյանը հանձնարարեց ընտրությունների վերջնական արդյունքների և կայացրած որոշումների վերաբերյալ գրավոր տեղեկացնել իրավասում արմիններին։ Անահիտ Կարեյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։ 2016 թվականի սեպտեմբերից սկսվել են Գավառի համար 2 միջնակարգ դպրոցի նոր շենքի շինարարական աշխատանքները։ Շինարարության ընթացքին այս տարվա ապրիլից հետևում է 6 հոգուց բաղկացած մոնիտորինգային խումբը։ Դիտարկումների ամփոփ պատկերը ներկայացվել է անմիջական շահառուներին։ Այս տարվա մարտ ամսից սկսվել է Գավառի համար 2 միջնակարգ դպրոցի կառուցման աշխատանքների դիտարկումը։ Այն իրականացվում է կառավարության և քաղաքացիական հասարակության համագործակցության ամրապնդումը, բաց կառավարման գործընկերության մեջ հանուն հանրային ծառայությունների բարելավման ծրագրի շրջանակներում։ Այս ժամանակահատվածում հայտարարել և հավաքագրել ենք մոնիտորների խումբ, որոնց համար իրականացվել է 2-օրյա դասընթաց համապատասխան մասնագետների կողմից։ Մոնիտորները Գավառ համայնքից են, կառուցվող դպրոցի աշակերտներից կան, ուսանողներ կան և պարզապես համայնքի բնակիչներ։ 6 մոնիտորներից բաղկացած խումբը շաբաթվա մեջ մեկ անգամ այցելում է շինհրապարակ, հետևում աշխատանքների ընթացքին, արձանագրում ի հայտ եկած խնդիրներն ու բաց թողումները։ Մեր հիմնական դիտարկումները առանց, քանի որ ոչ պրոֆեսիոնալներ ենք, ոչ մասնագետներ ենք, մենք մեր մոնիտորները հիմնականում շինհրապարակի տարածքում անվտանգության կանոնների պահպանությունը, սկսած շինարարների արտակուստի և սաղավարտներ կրել չկրելը, շինհրապարակի տարածքի ցանկապատի փակ բաց լինելը, շինհրապարակի տարածքում մաքրության և բնապահպանական որոշակի խնդիրները դիտարկել, օրինակ քսայուղերի կամ բետոնաջրի գետնի առկայություն և այլն։ Իրականացվող բետոնալցման աշխատանքների ժամանակ որոշակի չափանիշներ կան կաղապարի և ամրաների հեռավորության, որը մենք անզեն աչքով կարող ենք դիտարկել, այդ ենք դիտարկում։ Դիտարկումները ցույց են տվել, որ շինհրապարակում երբեմն չեն պահպանվում անվտանգության կանոնները, շինարարները չեն կրում սաղավարտ և արտահագուստ, շինհրապարակում նկատվում է թափթփվածություն, գրեթե բացակայում են շինանյութերի պահպանման համար բարենպաստ պայմանները։ Կան սահմանած որոշակի նորմեր պահպանման, լինում են դեպքեր, որ քսայուղերը թափված են գետնին լինում, այսինքն նույնը կա պահպանման որոշակի կանոն չեն պահպանում շինարարները, դրանք ընդհանուր խնդիրներ են, որոնք ընդհանուր առմամբ չեն ազդում շինարարության որակի վրա, բայց խնդիրներ են, որոնք մեր կողմից երբեմն դիտարկվում են և դրանց մասին նաև տեղեկացում է շինարարական կազմակերպությունը։ Նկատվում են նաև դպրոցի շինարարական աշխատանքների որոշ դանդաղեցումներ։ Դրանք շինարարների մեղքով չեն և պայմանավորված են այն խոչընդոտներով,
որոնք նախագծման ժամանակահատվածում հնարավոր չի եղել կանխատեսել։ Նախ շենքի հիմքում եղել են գրունտային ջրեր, դրանց շրջանցման համար կառուցվել է ներքին դրենաժային ցանց, այդ հատվածում իրականացվել շինարարական բետոնի համապատասխան մեկուսացում ջրից, որը անվտանգության խնդիր է լուծում։ Երկրորդ խնդիրը, որը առկա էր շինհրապարակում աշխատանքների դանդաղեցման պատճառեն, որ հետ լիցքի աշխատանքները նախատեսված է, որ միանգամից տրակտորով, այսինքն բուլդոզերով պիտի լցվեր համապատասխան տարածքը, բայց ներքին, այսինքն մինչև հողի մակերևույթ իրականացավ բետոնի աշխատանքներից հետո համապատասխան ամրանները բարձր են մնացել հողի մակերեսից և բուլդոզերը չէր կարողանալ լցնել ինքնուրույն։ Դրա համար ստիպված շինարարները հողը բեռնատարերով մոտիկացնում են լցվող հատվածին, այնուհետև վերամբարձ կռունկի կամ էսկավատորի միջոցով լցնում են այդ հետ լցվող տարածք ամեն պատասխան, այդ իրականացման ամրացման հարթացման աշխատանքն ինչը ինքնստինքյան երկարացնում է աշխատանքների պրոցեսը։ Այս տարվա ապրիլ ամսից կատարված դիտարկումների արդյունքները ներկայացվեցին նաև Գավառի համար երկու դպրոցի անմիջական շահառուներին, ուսուցիչներին, աշակերտներին, հացառատ թաղամասի բնակիչներին։ Նրանք հնարավորություն ունեցան արտահայտելու իրենց կարծիքը շինարարության ընթացքի վերաբերյալ, դիտարկումներ անցկացնող խմբի այցերի վերաբերյալ ամփոփ տեղեկությունը դրան կցված լուսանկարներով տեղադրվում է նաև Facebook-յան էջում։ Անահիտ Կարեյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։ Գեղամա օր լրատվականի այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մնացեք խաղաղությամբ։